Այսինքն դուք ազդել այդ տեսնում, որ արևմտյան կողմում փորձում են դժվարաբար Հայաստանը Արցախի ճանաչի Ադրբեջանի կազմում եւ Ռուսաստանը Պուտինը ասաց, որ Հայաստանի ճանաչի է բանկանեն այդ կազմները։ Ազդակը ո՞ն է, սա Վաշինգտոնի փաստաթուղթ, որը ոչ պաշտոնապես հրապարակվել է եւ որի բովանդակությունը ամերիկյան, եվրոպական, արևմտյան, այլ նաեւ հայկական, եթե կարիացնած հայկական ու նիկոլական կողմը չի եկել։ Ըստ այդ փաստաթուղթի, Սևոս Սպիտակի վրա դրված է, որ Արցախը պետք է անցնի եւ հայտնվի Ադրբեջանի կազմում եւ Արցախի Լեռնային Ղարաբաղի տարածքի վրա պետք է Ադրբեջանի սուվերենը իշխանությունները իրապետեն եւ փաստացի Արցախը վերադարձվում է կամ հանձնվում է ավելի ճիշտ Ադրբեջանի։ Սա է մնացածը իրենց երկրորդական բաժին։ Ամենակարևոր փաստը սա է, որ Վաշինգտոնի ՆԱՏՕ-ի արևմտյան օտարերկրում հայ ժողովրդի 30-ամյա պայքարը, հայ ժողովրդի 30-ամյա երազանքը, եթե կուզեք 3-րդ հանրապետության գաղապարական բովանդակային հիմքը, Ղարաբաղը, Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքի ամբողջականացում, զրոյացում եւ Ղարաբաղը հանձնվում է Ադրբեջանին, այսինքն նման նույնիսկ հարց քննարկելը, նման օրակարգով հանրապետությունների մասնակցելը, ու չգիտեմ, դա սփափախությունը երրամտի հանձնվում է, դա դավաճանություն է, պարզ պետական դավաճանություն է ինքնիշխանության, սրանք խոսում են ինքնիշխանության մասին, ինչ որ բան, բայց սրանից այն կողմ պետական շահերի, ազգային շահերի դավաճանությունը ո՞նց է լինում, ուսանում է մարդ, որը արցում է Արցախը Հայաստանը եւ վերջ, հիմա էլ Արցախը Հայաստան չի հասկացած, հայերին չի հասկացած, հիմա էլ ասում Արցախին վեր, սա անդուրադրել քննարկում։ Ինչ լավ է Պուտինի գնահատականներին, նախ պետք է տարբերակեն Հայաստանի իշխանությունը եւ հայ ժողովուրդը, թե Հայաստանի ռեժիմն է նիկոլական ցանկանում նույնականացնել հայությունը հայ ժողովուրդի իր ռեժիմը։ Հայաստանի իշխանությունը եւ հայ ժողովուրդը տարբեր հասկացություններ են։ Հայաստան եւ Հայաստանի իշխանությունները են տարբեր հասկացություններ։ Եթե Ռուսաստանի Հանրապետության նախագահ, որը իմ անկալմամբ շատ հստակ տարբերակում դրեց, շատ հստակ տարբերակում դրեց Հայաստանի իշխանությունը եւ հայ ժողովուրդը եւ նշեց, որ այո, գնդակը հայ ժողովրդի դաշտում է եւ գնդակը Արցախայության դաշտում է։ Արցախայությունը պետք է դիրքորոշումը շատ է ուշացել, բայց պետք է համախմբվի եւ ասի, ստեղ դուք մենք բոլորս կանգնենք եւ հստակ դնահատական տանք, ի վերջո մենք Արցախի ժողովրդի ճոշտ իրավունքին տեր ենք, թե չէ, մենք գիտակցում ենք, որ եթե Արցախը հասնվի Ադրբեջանի կազմում, սա լինելու է Հայաստանի կորցակում։ Իդեք գլուխը պատով արտավին նման բան արտահայտողը, մավոր նախկինները տվել էին Ադրբեջանը ոնց է 2016 թվականի հայտարարում, որ միջազգային հանրությունը ճնշում է իրեն ճանաչել Արցախի Հանրապետությունը։ Եթե նախկինները տվել էին ոնց է Նիկոլ Փաշինյանը շուշում Տրնգի պարուս, ոնց է գնում Արցախ, ոնց է ասում Արցախ Հայաստանը եւ վերջ, այդ իր շնորհիվ է եղել։ Եթե նախկինները տվել էին ոնց է Ալիևն ասում 30 տարի մենք պարտված ենք, Ալիևն ասել 2016 թվականի հոկտեմբերի 7-ին կոնկրետ ասել է, մենք պարտված ենք, եւ Մադրիդյան սկզբունքները Կազանյան փաստաթուղթը, նույն Նիկոլն է ասել, որ լավագույն ժառանգությունները ինքն է ասել, եւ Նիկոլ իհարկե կապան ավելի ինչ էր, եւ ռուսը մի անգամ ինքը կանեց ասեց, դե ԵԱԿ-ը Միսկի խմբի համանախագահները այդ ու նաեւ Ռուսաստանը պահանջում է մեզնից 5 շրջան, պատովը դարձ ապտակ հարցրեց ռուսական արտաքին գործերի նախարարությունը, ի՞նչ հստակ արտաքին գործերի նախարարությունի կայքում համանախագահ Պապովը դրեց փաստաթուղթ, որտեղ հստակ նշվում է, որ հանրապետությունները գնացել են Արցախի միջանկյալ կարգավիճակ տալու, հետո նոր 5 շրջանից դուրս գալու, Լաչինի եւ Խարվաճարի շրջանները ամբողջությամբ հայկական վերահսկողության տակ պահելու, Արցախում ամբողջ հայկական ինքնիշխանություն ունենալու, Շուշին հավիտ հայկական ունենալու
երկու ճանապարհների անխափան աշխատանքում, հանրաքվեի հնարավորություն, պարտադիր հնարավորություն, որտեղ պետք է առանձեղումների իրականացնել եւ սահմանափակումների Արցախի ժողովրդի ինքնորոշման կամքը արտահայտել։ Դրանից ենկոմ, հիմա Նիկոլ Փաշինյան կոչվածը, կարա սրա 0.1 տասնորդական տոկոսը բայց։ Ինչ այլոց Անան Սիմոնյանը վերջերս հիմնական հարցադրում արեց Սարսափյանին հարցրեք, ապրիլյան պատերազմը, որը դուք հաղթանակ եք համարում այդ տղաների մահվան շնորհիվ, ինչի հաշվի կանգնած, ինչ է լինելու հետագա, որ չի հաղթում։ Ուրեմն այդ հիվանդակին այդ տգետ հայտարարությունը հաստատ պատասխան ունի 2016 թվականին։ Ապրիլյան պատերազմ, գեներալ Խաչատուրովը հրապարակային ասել է, որ ապրիլյան պատերազմը կանգնեցվել է Ռուսաստանի միջնորդությամբ, Ռուսաստանի գեներալի շտաբի, գլխավոր շտաբի ղեկավար Գերասիմովի միջնորդությամբ, Ադրբեջանի զինված ուժերի գլխավոր շտաբի խնդրանքով, մինչ օրս Ադրբեջանը չի հետել դա, մինչ օրս դա չի հետել Ռուսաստանի եւ գեներալ Գերասիմովի։ Հետևաբար գեներալ Խաչատուրովի ասած իրականություն է։ Երկրորդը, Ադրբեջանի ապրիլյան պատերազմ կանգնեցվել է, որովհետև չի ասել իր ռազմական նպատակներին, քթին կերել է, պարտվել է, դրա մասին խոսել է նաև Նիկոլ Փաշինյանը, որ 1600 զոհերն են Ադրբեջանը, մենք ունեցել ենք Ասլացիած ուղիները լուսավորի մեր նահատակներ 75 նահատակ, ապրիլյան պատերազմ, ապրիլյանում 75, մենակ է սեպտեմբերին 200-ից ավել։ Եվ ապրիլյան պատերազմը, եթե դու ասում ես հաղթանակ եւ պարտություն, բայց արդյունքներով նայես, չէ՞, ապրիլյան պատերազմի արդյունքը Սանկտ Պետերբուրգը եւ Վիեննան էր, որը հայկական դիվանագիտության հաղթանակն էր, որը Սանկտ Պետերբուրգում էս Պուտին, Ալիև, Սերսաքսյան ստորագրեցին, Նիկոլ Փաշինյանը իր ամբողջ տոհմով քաղաքական, իր ամբողջ կապիտուլանտներով դրա 1% բան չի կարող ել, տղայա թողնա գնա բերի։ Եվ երկրորդը, հոկտեմբերի 7, 2016, Իլհամ Ալիևի հայտարարություն, իհարկե իշխանությունը մեզ սամորանա, ես պետք է միշտ հիշեցնեմ, Իլհամ Ալիև 2016 թվական, հոկտեմբերի 7, երկու կարևոր հայտարարություն արել։ Առաջին, որ փակ դռների հետևում Ադրբեջանից պահանջում են ճանաչել Լեռնային Ղարաբաղի երկխոսությունը, դա եղել է նախկիններից մեր Սերժ Սարգսյանի կառավարման շրջանում։ Այլ երբեք նման հայտարարություն չի արվել։ Եվ երկրորդ, էլի նույն օրը Իլհամ Ալիևը ասել է, որ Հայաստան ունի միջազգային հզորողականություններ, նկատի ունենալով նախ իր առաջնորդության նշանը, եւ անսահմանափակ քաղաքական ձենք զինամթեր։ Մեր Սերժ Սարգսյանի օրոք Իլհամ Ալիևը ասում է, որ աշխարհը ճնշում է իրեն ճանաչել Արցախի անկախությունը, եւ Հայաստան ունի միջազգային հզորողականություններ եւ անսահմանափակ քաղաքական ձենք։ Նիկոլ Փաշինյանի օրոք Հայաստանը ունի ոչ ովանավոր, որ ոչ ինքնիշխանություն, Նիկոլ ոչ դարձել է Էրդողանի եւ Ալիևի ձեռքը ֆուտբոլի ցանկ դնդալ, այդ կարգավիճակն ունի։ Առավոտից իրենք ու ինքն է այդ ձերնշացածն էլ ազգային ժողովի ղեկավարության բոլոր ամբողջությամբ լացում է, որ զենք չունեն, որ մեզ զենք չեն տալի։ Այնքան չկա, կարա, որ ձեզ դուք եք կանգնում ասում հարյուրավոր միլիոնավոր դոլարներ փող են տվել, քցել են ձեզ, ու մենք քցում։ Քաղաքական լոխության ո՞նց ասեմ, գագաթնակետն է։ Ձեզ ոչ դուրս տա հարգում, ոչ ներս տա հարգում, ոչ թշտամինը հարգում, ոչ դաշտակիցն է հարգում։ Ինչ եք եկել խոսի։ Գրեմեք Շարլ Միշելի հետ, ես ինչ եք բանակցում, երեք քաղաքական կլիսմային անում, ես ուզ կանում ասում եք, մենք դեռ սեպտեմբերի սկզբից կողմ ենք եղել ռուսական առաջարկին, բայց ու կողմ ես եղել ռուսական առաջարկին, ինչ գործ ունեի առավոտից իգու հակառուսականությունը իր քարոզում, ես էի հակառուսականություն քարոզում, ցախ թիմով ընկած ինչ ասես ասում եմ Ռուսաստան, հիմա երեք Վալդայը Պուտինը բան ասեց, հիմա արդեն դարձակ ռուսական առաջարկներ կողմնակից, այս ամիատերում դեպի բլինկենը թարսի լակտա, քաղաքական կկանգնի կասի հիմա էլ արևմտյան առաջարկների կողմնակից են, ասում եմ սա ճողջողվելու է, սա շպագատա նստել է, բոլորին բոլոր ամենի շտացել է։ Ու ամենավտանգավորը գիտեք ո՞րն է, որ իր խոստումները չիրականացնելու մի տարբերակ ունի Ադրբեջանի հետ պայմանավորված պատերազմ։ Այս իրանից բախվեցին։ Որովհետև Պուտինին գնալու ասում Էրեկ Վալդայը Պուտինին ասում է Վլադիմիր Վլադիմիրովիչ ջան, ամեն դեռ սեպտեմբերին սկզբին եմ ես ասել եւ պատրաստ եմ Սոչիում հազագից ստորագրել։ Այս Շարլ Միշելն ու Բլինկենն ասում են, արեստի արա։ Բայց մեր մոտ ինչ է քննարկում։ Հիմա գնալու անդեն դելու ասլա չէ, բայց արում է Գրիգորյանը, որ ՆԱՏՕ-ի բաներ գնում, Վաշինգտոնից փունջ էին գալի։ Այնտեղ ինչ է, չեմ ասում Ալիևին ու Էրդողանին ինչ են սրան խոստացել։
Դուք հասկանում եք մեր անվտանգության, մեր երեխեքի, մեր պետության, մեր ժողովրդի, Արցախի, ձեր բոլորի հաշվին, այս բարդը բազարան։ Ես գնի կարտոշկա ծախողը, այլ մեր գինա գցնում, որ գինա իջացնում։ Դրա համար եմ ասում, հայ ժողովուրդը պետք է արտանա, սրան նոր առաջ պետք է հերաշտեն, սրան բանի դեր ոչ մեկ չի դնում։ Սա Էրդողանի ձեր Ալիևից հետո ամենամեծ սպառնալիքը Հայաստանի Հանրապետության նիկոլիզմի ռեժիմը, ես փաստերով խոսեցի, եւ բոլոր գնահատականներն են քաղաքականում։ Բանջար, երկրին հակառակորդական դրամատիզմը հետո ա գեներացվում։ Բայց իհարկե, իհարկե հակառակորդ։ Ես ասել եմ դեռևս բոլորին տարիներ շարունակ, որ 2016-18 թվականի սրանց Արունից կոչված Թավշյա հեղափոխությունը, որը Թավշյա չէ, որը աշխարհակաղակական է, ունեցել է երկու նպատակ։ 18 թվականի հեղափոխությունից մի քանի ամիս անց Հայաստանը ժամանում Միացյալ Նահանգների նախագահի ազգային հավատացման գծով խորհրդական Ջոն Բոլտոնը եւ խորհուրդ է տալիս Նիկոլ Փաշյանին եւ ողջ այս ժողովրդին հրաժարվել պատմական կաղապարներից։ Արգելիներս, ո՞րն է պատմական կաղապարը։ Պատմական կաղապարը ցեղասպանության միջազգային ճանաչումն է, սրանք հրաժարվել են։ Պատմական կաղապարը Արցախի ժողովրդի ճանաչման իրավունքն է, սրանք չեն խոսում Արցախի ժողովրդի ճանաչման իրավունքի մասին, չեն խոսում Շուշիի օկուպացիայի մասին, չեն խոսում Հայոց օկուպացիայի մասին։ Հայ եկեղեցին ավանդական արժեքներն են, ասեցին նոր Հայաստան, նոր Հայրապետ, ընտանեկան ավանդական արժեքներն ազգային ժողովուրդ տնգեցի մի հատ տրանսգենդերի։ Էլ ի՞նչ եք ուզում։ Հետևաբար, սա ունեցնա երկու նպատակ, առաջին նպատակը հրաժարվել Արցախից կամ Արցախում ունենալ հայկական եւ պրոտուկականություն, եւ երկրորդը դրա մեղավոր կարգեր, դեր առաջի պատերազմի մասին, ինչի՞ մեղավոր, դեր արդեն տված էր ասում, շուտ էին տված, տված էր չեն նկալում, Ալիևը սպասում էր Նիկոլը մեծանա, դառնա չափահաս, թրաշնաճի, մեծանա, նոր Նիկոլին, Նիկոլը հասնի, էլի Ղարաբաղ, ասիք է, Լևոնը, Քոչայանը, Սերժ Սարգսյանը Ղարաբաղը շուտ տվել էին, դաժե են, բայց իրան զերազանքը Նիկոլը որպես իստորական կապիտուլյացիա։ Եվ երկրորդը որպեսի հակառուսական հիստորիա ունի, որպեսի փոխեն Հայաստանի արտաքին քաղաքական վեկտորը, որովհետև կրկնում եմ 2018 թվականի Հայաստանում տեղի ունեցել ոչ միայն գունավոր, գույնս գույն, բազմագույն, այլ նաև աշխարհակաղակական հեղափոխություն, որի նպատակներից մեկն է եղել Ռուսաստանին տարածաշրջանից հեռացնելը, ինչն էլ հաջողությամբ գոնե հակառուսական ֆրոնտում հայ-ռուսական դաշնակցության դեմ ամեն ինչ անում են այս իշխանությունները։ Հիշեք, այս 2000-ական ընթացքում միայն իշխանության բարձրագույն ներկայացուցիչները ինչքան ուղիղ հակառուսականություն են քարոզել։ Ավելին, սեպտեմբերի 13-14-ի ագրեսիան Ադրբեջանի կանգնացրել է Ռուսաստանը, դրա մասին խոսում է Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինը, դրա մասին խոսում է Ալիևը։ Ազգային ժողովի ղեկավարությունը կանոնում ասում է Նենսի Պելոսին կամ ամերիկային շնորհակալություն։ Դու դիչում Ամերիկա։ Ամ շարմասան չեք կարծում, որ նաև պետք է ընդդիմությունը հստակեցնի, հա, եթե ոչ Վաշինգտոնյան տարբերակը, ապա որ տարբերակը պետք է լինի, հա, մոսկովյան տարբերակը ոնց է կարելի։ Իմ համար, իմ կարծի, իմ խորին համոզմամբ, իմ համեստ գնահատականներով, բոլոր այն տարբերակները, որտեղ կարհամարվի Արցախի ժողովրդի ճանաչման իրավունքը, դա պարզ պետական ու ազգային շահերի ստորացում է, ես ստորադասն եմ եւ անդրադառնալու եմ։ Սա է խնդիրը։ Ինչքան որ ես ծրագրի եմ ռուսական տարբերակով Արցախի կարգավիճակի քննի մասին խոսք կա, բայց դա տեղափոխվում է ապագային։ Բայց ես կրկնում եմ, իտերոշման իրավունքից Արցախի, Արցախի անկախության գաղափարից, իտերոշման իրավունքի իրացնելու գաղափարից, ով է որ տարբերակը դրանից հրաժարվի, ով է դա բանակցի, իմ համար դա Հայաստան ներկայացնող չի, դա իմ համար պարզ դավաճան է։ Ինչ կապ ունի ընդեղա դավաճանը, թե ընդեղ ակնհայտ է, որ գոնե հրապարակված մակարդակ մենք չունենք այսօր լավ ու վատ տարբերակ, մենք ունենք շատ վատ եւ կործանարար տարբերակ։ Բնականաբար կործանարար տարբերակը դա Վաշինգտոնն է, վատն էլ այս տարբերակն է, բայց այս ամեն ինչի մեղավորը ոչ ռուսն է, ոչ ամերիկացին է, ոչ ՆԱՏՕ-ն է, ոչ Արևմուտքն է, ոչ Ֆրանսիան է, այս ամեն ինչի մեղավորը այս հակապետական կապիտուլյան ռեժիմն է Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ, որը Հայաստանին ու հայ ժողովրդին բեր հասցրել է այս անկումային աշխարհակաղակական խայտառակ իրավիճակին։ Եվ եթե ինքը մնա, վաղը, եթե հիմա գոնե վատի ու կործանարի մեջ տարբերություն տարբերակներ ունենք ընտրելու, վաղը եթե սա մնաց, որևէ ընտրություն չենք ունենալու, որովհետև Հայաստանը չենք ունենալու։ Ամ Շարմազանովս, վերջին օրերին Հայկ Մամիջյանն եւ Արմեն Աշոտյանը հանդիպում են
հանդիպել արևմտյան եվրոպական գործընկերների հետ։ Դա ես էլ գործընկերների հետ էի հանդիպել։ Եվրոպական ժողովրդական կուսակցության ներկայացուցիչներին։ Այո։ Ինչ սպասել ես հանդիպումից, արդյոք 28 փորձ կարելի արևմտյան այդ բանաձևը Արցախի վերաբերող կամ արևմտյան որոշումը պետքաներ չհարկել կամ այլ օգտություն։ Ես էլ չպետք է իհարկե շատ են կարևորում իմ գործընկերների այս տարիների աշխատանքը, նաև այս այցելությունը Եվրոպա և Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը իր բոլոր կարևոր նախաձեռնությունների հիմքում ունի Արցախի ժողովրդի ճանաչման իրավունքը, հայկական շահերը, մեր անվտանգային շահերը, մեր պետական շահերը և սա մեկ անգամ չէ, որ մենք ապացուցում ենք նաև ոչ իշխանություն եղած ժամանակ, նաև այս ոչինչ դրանով, այլ 1944-ի պատերազմից ընթացքում և դրանից հետո առայսօր և Հայկական դիվանագիտության բացակայության պայմաններում կուսակցություններն են ունենում Դաշնակցությունը, Հայդատով, Հանրապետական Կուսակցությունը, այլ անհատներ փորձում են այդ վակուումը լրացնել, բայց մի բան պետք է հասկանալ, եթե դու իշխանություն չես, դու պետությանը չես ներկայացնում, շատ ավելի բարդ է ու արդյունավետություն աշխատանքում։ Ես համոզված եմ, որ Արմեն Աշոտյան ու Հայկ Մամիջյանը տասնապատիկ, հարյուրապատիկ ավելի արդյունավետ կաշխատեն, եթե նրանք լինեին իշխանության ներկայացուցիչներ, ոչ թե Նիկոլական իշխանության, պետական իշխանության, դրանք դա ապացուցել են։ Բայց ես համոզված եմ, որ նրանց գործունեությունը կգան տղաները ես կարծիքները կարտարկեմ, նպատակը մեկն է, որպեսզի եվրոպացի մեր գործընկերներին հասցնեն, որ ցանկացած ծրագիր, որը կարգամարի Արցախի ժողովրդի ճանաչման իրավունքը, դա կործանարար լինի։